Միխայել Սաակաշվիլին գիտակցությունը կորցրել է Թբիլիսիի բանտային հիվանդանոցում։ Դեպքը տեղի է ունեցել, երբ Սաակաշվիլիի փաստաբանը գնացել է նրան տեսակցության։ Սենյակում ոտքի վրա մի քանի բառ են խոսել ու դուրս եկել, որից հետո Վարդերի հեղափոխության առաջնորդը սայթաքել ու ընկել է հիվանդանոցի հատակին։ Նրան պատգարակով են տարել վերակենդանացման բաժանմունք։ Փաստաբանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ էքս-նախագահի վիճակը շատ ծանր է եղել։ Ես ասում էի, որ Միշան ծանր վիճակում է, եւ երբ այսօր հանդիպեցի, եւս մեկ անգամ համոզվեցի, նա ծայրահեղ ծանր վիճակում էր։ Ես նրան այդքան վատ երբեք չէի տեսել։ Բժշկի խոսքով Սաակաշվիլիի վիճակը կայուն է, բայց ամեն րոպե կարող է նորից վատանալ։ Գիտակցության կարճատև կորուստ է եղել, հիպերտոնիա կար, ճնշումը բարձր էր, 180։ Այժմ նա վերակենդանացման բաժանմունքում է, բժիշկների հսկողության տակ, բայց ամեն ինչ կարող է նորից կրկնվել։ Որպեսզի ամեն ինչ նորից չկրկնվի ու նոր բարդություններ չառաջանան, Սաակաշվիլին պետք է տեղափոխել մասնավոր կլինիկա։ Այս մասին երեկ հայտարարել է էքս-նախագահի անձնական բժիշկը։ Նրա խոսքով բանտային հիվանդանոցը չունի այն բժշկական սարքավորումները, որոնցով կարելի է կառավարել հնարավոր բարդությունները։ Բժիշկը պահանջում է, որ Սաակաշվիլին տեղափոխեն այնպիսի կլինիկա, որտեղ բարձրորակ MRT սարք կա, որը բանտի հիվանդանոցը չունի։ Գիտակցության կորուստը հենց այնպես չի եղել, նրա օրգանիզմը շատ վատ վիճակում է, նախագահի առողջական վիճակը ճգնաժամային է։ Իսկ Վրաստանի արդարադատության նախարարության հատուկ քրեակատարողական ծառայությունը վստահեցնում է, նախկին նախագահը շատ լավ է և նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Էդգար Ղուշչյան, Իրինա Գևորգյան, Հայլուր։